Arachin Eterum Dogdetume Kartazrisi Hertakan Togarkum. Sănătatea անվտանգության որոշ խնդիրների մեր երկրում որոշել են օրենքի ուշ հաղորդել։ Մասնարաբար օրակարգում է գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների գործունեության մասին օրենքի նախագիծը, որը կառավարություն հետ է կանչել ազգային ժողովից լրամշակման նպատակով։ Ինչու է այս թեման այդքան կարևոր եւ այսօր այդքան կարևոր։ Իմ զրուցակիցներն են Սպարողների ասոցիացիայի նախագահ Արմեն Պողոսյանը, բարև ձեզ, Արմեն Պողոսյան, Կարեն Դարփինյանը, Ստանդարտ դիալոգ ընկերության լաբորատորիայի վարիչ, բարև։ Պարոն Պողոսյան, ինչ սրությամբ է այդ խնդիրը դրված մեր երկրում։ Ես համաձայն չեմ այդ մոտեցման հետ, որ մեր մոտ, մեր երկրում այդ խնդիրը ունի սուր և ակտուալ նշանակություն։ Այսինքն խնդիր, որը աշխարհում գոյություն ունի, մեր երկրում չունի։ Այդ խնդիրը աշխարհում գոյություն ունի երևակայական, իսկ իրական կյանքում այդպիսի խնդիր չկա։ Որևէ գիտական հրապարակում այդ թեմայով, որ գեմեո կամ գենետիկ մոդիֆիկացված սնունդը վտանգ է ներկայացնում, այդպիսի հրապարակում չկա գիտական գրականությունում։ Առաջին Նոբելյան մրցանակը այդ թեմայով ստացվել է 25 տարի առաջ։ Եվ մարդը ստացել է Նոբելյան մրցանակ ոչ թե նրա համար, որ մարդկության դեմ դավադրություն է արել, այլ նվաճում է ապահովել, հերթական նվաճումը։ Ինքներդ մի հազար անգամ լսած կլինեք, որ Հայաստանի քաղաքացիները ասում են, մենք շատերս չգիտենք, ինչ են գնում խանութներից և ինչով ենք սնվում մենք այսօր։ Հիմա մենք փորձում ենք այդ հարցի պատասխանը իհարկե մեր հաղորդման շրջանակներում ստանալ։ Այնինչ մենք գնում ենք, ուրեմն անվտանգ է, անվնաս է առողջության։ Այդ տրտունջները առաջին հերթին մեզ են հասնում։ Իհարկե բնական է, որ մեր քաղաքացիները իրավացի են, որ մեր գնաց ապրանքը, հատկապես սննդամթերքը, լիարժեք ապահովված չէ վտանգներից։ Դրա մեջ մտնում են տարբեր էլեմենտներ, անհայտ ծագման, սերտիֆիկացումը բացակայող կամ ժամկետի հետ կապված խնդիրներով։ Բայց մենք խոսում ենք ընդհանուր պատկերից, իսկ եթե առարկայական խոսենք գենետիկ մոդիֆիկացիա սննդի մասին, մենք եւ դուք բազմաթիվ անգամ էկրանից լսում ենք մեր էկոլոգների, բնապահպանների սարսափազդու արտահայտություններ այն մասին, որ մերելացին և հրեշացին այդպիսի երևույթներ կարող են լինել։ Ես ման եմ գալիս փողոցում, անգլուխ մարդիկ շատ եմ տեսնում, բայց չորս գլխանի մարդ դեռ չեմ տեսել։ Հրեշացին ինչ է նշանակում։ Որ երկու գլխանի մարդիկ, չէ՞, ուզում ենք այդ աստիճան վտանգավոր լինել, հա, որ Երևան։ Ես չեմ ուզում, ես ասում եմ, որ վտանգը դա երևակայական է, դա մոդա է։ Մոդա է, պարզապես հաճելի թեմա է Երևանի համար։ Շատ բարի, հիմա տեսնենք ինչքանով է մոդա, ինչքանով ոչ։ Ձեր լաբորատորիան կոնկրետ ինչով է զբաղված։ Վերջին շրջանում աստով 2009 թվականից սկսած մեր լաբորատորիան արդեն ավատարմագրված է որպես գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների եւ միկրոօրգանիզմների փորձարկման ոլորտով։ Ինչպես նաեւ կատարել ենք բազմաթիվ փորձարկումներ այդ բնագավառի, ունենք եւ դրական եւ բացական արդյունքներ։ Ինչպես այդտեղ արտադրվող սննդամթերքի, այնպես էլ ներկրվող։ Այսինքն եւ խնդիրը վերաբերում է տեղական արտադրությանը եւ ներկրվող։ Ես ենթադրում եմ, որ մեր խնդիրը պիտի լինի ներկրվող ապրանքների նկատմամբ վերահսկողության սահմանները։ Ինչու՞ է կանոն, որ հնարավոր է, որ այստեղ արտադրվող սննդամթերքում մտնում է նաեւ ներկրվող հումք, որը մոդիֆիկացված է։ Գալիս է խնդիրը այդտեղից, թե չէ կոնկրետ Հայաստանում մոդիֆիկացված հումք ստանալը, դա այսօրվա օրով Տեսեք, ասենք Հայաստան ներկրվող սերմացուն կամ որևէ մշակաբույս, ինչպես պիտի պարզել նա գենետիկորեն ձևափոխված է, թե ոչ։ Պարզելու համար ուղղակի պետք է լինի պաշտպան հսկողություն եւ այսինքն պետք է ենթարկվի փորձարկման կոնկրետ։ Սերմացուն դա փորձարկում երկար չի, մոտ 4 ժամվա ընթացքում կարելի է պարզել, ընդհանրապես մոդիֆիկացված է, թե ոչ։ Եղել են դեպքեր, երբ դուք պարզել եք, որ սերմացուն մոդիֆիկացված է։ Այո։ Ունեցել ենք դեպքեր, կոնկրետ կարտոֆիլի հետ կապված։ Կարտոֆիլի հետ կապված։ Հիմա անհանգստանալ թե ոչ, պարոն Պողոսյան։ Մենք եթե չափազանցնենք այդ վտանգները, մեր կյանքը կվերածվի դժոխքի։ Շատ-շատ են ինձ դիմում մարդիկ, կատնամթերք ես իմ արգելի երեխաներին արգելել եմ, մսամթերք այլևս չեն կուտում, որովհետև երշիկում։ Իհարկե դեպքեր լինում են խախտումների։ Վերջի սննդի թունավորումը եղել է 1.5 տարի առաջ։ Իհարկե լինում են, բայց ոչ թե մենք սարսափ տարած ենք մեր ուկնդիրների եւ ակնդիրների մոտ։
այդ գենետիկ մոդիֆիկացված պրոբլեմը վաղուց գոյություն ունի, վաղուց պարզված է, մասնավորապես նախ ասեմ, որ լաբորատորիայի վարիչը անձամբ, երբ որ հավատարմագրում ենք, ես հավատարմագրման խորհրդի անդամներից եմ, շատ հստակ ասեց, որ մենք մեկ մոլեկուլն էլ կարողանում ենք հայտնաբերել սննդի կամ որևէ օրգանիզմում, նույնիսկ մեկ մոլեկուլը կարողանում են հայտնաբերել։ Դու կասկածում ես։ Ես չեմ կասկածում, ես պարտավոր եմ խոսքին վստահությունը ներշնչում, և մեր հանձնաժողովում ակադեմիկն էլ կա նույնիսկ, այսինքն այդ էտապը անցած է, ստուգելու և հայտնաբերելու, մնում է օրենսդրորեն կարգավորման հարցը։ Հիմա մենք եթե խոսենք մեր ազգային ժողովում գնացած և հետեկած օրենքի մասին, Եվրոպայում այս խնդիրը լուծված է հետևյալ կերպ. 0.9%-ից ավել, եթե գենետիկ մոդիֆիկացված էլեմենտները պարունակում, այդ սնունդը պարտավոր են մակնշել։ Այսինքն, ոչ թե չարգել է վաճառվում։ Ես դա էլ ասում եմ, ոչ թե արգելված է, այլ պարտավոր են մակնշել։ Նշանակում է, սպառողը ինքը պետք է տեղեկացված լինի, ընտրություն կատարի, գնել կամ չգնել։ Իհարկե միշտ էլ գերադասել է չգնել և բնականը օգտագործել, բայց եթե դա վտանգ պարունակեր, Եվրոպայում 500 միլիոնից ավել մարդ է ապրում, վաղուց արգելված կլիներ դա, այդ մակարդակում և այդ հարթության մեջ խնդիրները դնելը, նույնիսկ… Շատ բարի, հիմա փորձենք հասկանալ, այդ վտանգավորության սահմանը ո՞րն է։ Վտանգավորության սահմանը հիմնականում կայում է նրանում, որ եթե այդ պարոն Պողոսյան ինչպես նշեց, ոչ մի ամսագրում չկա գրած, որ դա վտանգավոր է, և ոչ մեկում չկա գրած, որ դա անվտանգ է, այսինքն ոչ մի գիտական հրապարակում նույնպես չկա։ Ամենահզոր արգումենտն է։ Արգումենտ ասելով չէ, եթե մենք նայենք ընդհանուր եվրոպական թեկոս քաղաքականությանը, կոնկրետ գծուների մենք ունենք երկրներ Եվրոպայում, որոնք կտրականապես արգելում են ներմուծումը։ Եթե մենք նայենք նույնիսկ Չինաստանին, որը այսօր գենամոդիֆիկացված սննդամթերքի թե իրենց մոտ արտադրությունը, թե ներմուծումը։ Եթե մենք նայենք Չինաստանի պես երկրին, որը ունի պարենի պրոբլեմ, այդ իր բնակչության, բազմաշատ բնակչության պատճառով, նա նույնպես արգելում է գծուի կիրառումը իր երկրում։ Այսինքն, եթե մենք դա դիտարկենք որպես անվտանգ, դա երկակի բնույթ ունի, այսինքն դա չունի սուր թունավորման կամ սուր տոքսիկության ինչ-որ հետևանք, այսինքն շատ արագ նրա վատազդեցությունը չի դրսևորվի, սակայն ոչ մեկ չի կարող ասել ինչ կլինի վաղը, այսինքն եթե նա ազդում է մոլեկուլյար մակարդակով, ազդում է գենետիկական մակարդակով, ապա այս դեպքում մենք ունենանք եւ ակնհայտ պրոբլեմներ կունենանք սերունդներ անց։ Հիմա տեսեք, բերեք շատ հասկանալի օրինակների վրա կառուցենք մեր զրույցը։ Հայաստանում ձկնարդյունաբերությունը շատ թռիչքային զարգացում է ապրում, և ասում են, եթե ձուկը այսօր այս փոքրիկ չափի ջրավազանում, այն մի 10-15 օրում կարող է դառնալ բավականին պատկառելի ֆտանիչների հաշվին։ Հիմա դուք կարող եք բացատրել այստեղ այդ չափերի մեծացումը ինչ է իր հետ բերում, մենք կարող ենք այդ ձուկը օգտագործել ինչքան ուզենք, երբ ուզենք։ Ուրեմն խնդիրը նրանում է, որ նույն ձուկը, որ աճեցվել է այստեղ խթանիչների միջոցով, արգելվում է արտահանել, այսինքն Եվրոպան սահմանափակում է դնում դրա ներկրման համար, նույն խնդիրը դրված է։ Հիմա խնդիրը նրանում է, որ կախված նաև ինչ խթանիչ է կիրառվել, խնդիրը նաև դրանում է, դրանք հիմնականում հորմոնալ բնույթի խթանիչներ են, որոնք պարունակ են թե աճի հորմոն, թե խթանիչ որպես բիոմասայի ավելացման, ինչպես նաև մոդիֆիկացիաներ որոշ, այսինքն նույն սպիտակությունը, նույն ճարպը կարող է մոդիֆիկացված լինել, որպեսզի նա ավելի հեշտ յուրացվի, և այդ ամենը բերում է նրան, որ շատ արագ նույն ձուկը շատ արագ զանգված է հավաքում, և դա դիտարկել, դա անվտանգ սնունդ, նույնպես դժվար է ասել, որ դա անվտանգ։ Հիշում եք, պարոն Պողոսյան, մի ժամանակ ասում էին բուշիտոտիկներ ամենաեժան թռչնամիսներ Հայաստանում, հետո բացատրությունը եկավ, թե ինչու է այդ թռչնամիսը այդքան էժան։ Հիմա մեր ասարակության մեջ… Որովհետև վտանգավոր էլեմենտները հենց բդերում է կուտակվում, իսկ ամերիկացի կուտում է սպիտակ միսը, իսկ Ռուսաստան կամ մեզ արտահանում են այդ տոտիկները։ Հիմա մեր տեղականը դրանից տարբերվում է։ Եթե խոսենք հավերի մասին, հա, խոսենք կոնկրետ հավերի մասին, միշտ էլ տեղականը գերադասելի է, միշտ բոլոր պարագաներում,
Iarcă, iată ce ca tunavorum, iată ce ca criminal. Merte, era ca negera da se le, vor te merge bănuțunel, merge ghiteng, merge paimanel, merge ghiteng, e selecțional, vor se nerove chele, buiseră, e kentanineră. E mânațat, ca acația cante s-a închiunițel, era da se le mere. Iscă nercărvați vrea, va pe tacan patru. Păi, merge racanele, ce așa ara ca agețul? Târci nimic. Iarcă. Իհարկե, նորագույն տեխնոլոգիաները, այսինքն մենք ենք անցել այն մեթոդներին եւ մեխանիզմներին, որը կիրառվում է նաեւ եվրոպական։ Ես դուք չեմ կարող ասել, բայց չեմ կարծում, որ այդ աստիճանը ինչ որ այդ վտանգ ներկայացնելու այդ աստիճանը։ Մեր մոտ դեռ այդպիսի ահազանգ էր, որ մեր հավը կամ ծուկը կամ եւ այլն վտանգ ունի, այդպիսի ահազանգեր առայժմ չկան։ Այսինքն մասնագիտական հասարակության մեջ, գիտական կամ առողջապահության նախարարության այդ մակարդակներում առայժմ այդպիսի ահազանգեր չկան։ Հիմա գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների գործածության մասին օրենքը, այո, անհրաժեշտ օրենք է լինելու Հայաստանում։ Այո, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Եվրոպայում, ինչպես նաև Հայաստանում, դրանով կարգավորվում է կոնկրետ գործառույթները, կապված գենետիկորեն մոդիֆիկացված օրգանիզմների թե աճեցման, թե որպես սննդի կիրառման, թե ներմուծման, թե տարհանման, թե նրանց վրա փորձարկումների իրականացման, այսինքն ամբողջ ոլորտը կարգավորվում է այդ օրենքով։ Եվ հետևաբար այդ օրենքի շրջանակներով հնարավոր է կազմակերպել պատշաճ վերահսկողություն կոնկրետ գծոների թե ներմուծման և թե արտանման վերաբերյալ։ Գաղտնիք չի, որ մենք շատ ենք ներկրում հատկապես սննդամթերք և ներ ենք կրում այն սննդամթերքը, որը դրսում մատչելի է։ Իսկ մատչելի է այն սնունդը, որը, ասենք, եվրոպացին չի օգտագործում, գոնե զարգացած երկրներում չի օգտագործում։ Մենք այստեղ օգտագործում ենք։ Հիմա ինչպես դրա ճանապարհը առնել։ Դուք կարաչարկեք մի ճանապարհ, որ մենք չբերենք այն սննդամթերքը, որը Եվրոպայում արդեն թափելու ենթակա։ Սննդամթերք չբերել ընդհանրապես հնարավոր չէ, մեր երկիրը երբեք չի կարող իրեն ապահովել այդ սննդամթերքով։ Ինչ կասկած, որ դրա համար կան սերտիֆիկացիոն մարմիններ, կա պետական տեսչություն։ Եվ այս օրենքը, որը դուք չեք հանում, նաև այս օրենքը։ Ես օրենքին կանդրադառնամ։ Կան մեխանիզմներ, որոնք որ ապահովում են այդ շարժը արտասահմանից, նրա ծագման, փաստաթղթերը հավաստելիությունը և ծագումը, այդ շարժը ապահովելու և վերահսկելու այդ մեխանիզմները կան։ Իհարկե թերի է գործում, բայց օրենսդրական և ենթաօրենսդրական մակարդակում այդ ամենը կա։ Վերադառնանք այս օրենքին, օրենսդրությունը միշտ անընդհատ փոփոխվող և կատարելագործվող համակարգ է։ Միշտ էլ օրենքները կարիք ունեն և շտկելու և նորերի։ Այդ առումով իհարկե վատ չէ նման օրենք ունենալ, բայց հրատապության առումով և ակտուալության առումով։ Սպորտսմենը ասում է, ընդունենք օրենք թռիչք բարձրության մասին։ Մեկ ուրիշը ասում է, զավեշտալի օրենքներ են ընդունում։ Օրինակ, ինձ դիմել են երգիչները, որ երգում են ֆոնոգրամայի։ Բայց միթե մեր երկրում ակտուալ խնդիրները դրանք են։ Ես չեմ էլ մի խոսքով, այդպիսի օրենք սա այդ զավեշտալի օրենքների շարքից է։ Բայց անվտանգ սնունդ օգտագործել է, դա զավեշտալի օրենք չի կարող։ Իհարկե չի կարող, բայց այս օրենքով չէ, որ պետք է ապահովի մեր սննդի անվտանգությունը։ Եթե մենք հայտնաբերում ենք սնունդ, որը ես դիմում եմ համաշխարհային համակարգին, շտրիխ կոդերի, գտիկավոր կոդերի, և ընդդեղից պատասխան եմ ստանում, որ այդ երկրում, որից որ եկել է, այդպիսի ձեռնարկություն չկա։ Այս մեր պայմաններում, երբ որ գունավոր պրինտեր ցանկացած ունեցող մարդ կարողանում է այնպիսի փաթեթավորում ապահովել, որ իբր թե դա այսինչ երկրից ներմուծված է։ Ավելի հրատապ խնդիրներ կան, ես այդ առումով եմ ասում։ Ոչ թե անհրաժեշտ չէ։ Պարզ է, մթերքը վաճառելուց եվրոպացիները տեղեկացնում են, գենետիկ վերափոխման ենթարկված է, թե ոչ։ Մեր վաճառասրահներում այդ պրակտիկան գործում է, թե ոչ։ Վաճառասրահներում հիմնականում մենք չենք հանդիպում այդպիսի գրառումները, հիմնականում կան ներկրվող ապրանքներ, այսինքն բայց կան այդ ապրանքները, ապրանքները կան, ապրանքները կան, որոնց մակնշված չեն, մակնշված չեն, բայց օրենքը ունի հստակ պահանջ, օրենքը ունի հստակ պահանջ, որ մակնշվի, եթե սննդամթերքը այդպիսին է, այսինքն մոդիֆիկացված է, պետք է նրա վրա գրված լինի, որ մոդիֆիկացիա պարունակող կամ մոդիֆիկացված սննդամթերք է, սակայն այդպիսի սննդամթերք մենք այս շուկայում չենք գտնի, և դա չի նշանակում, որ չկա
մոդիֆիկացված սննդամթերք։ Այսինքն տեսչությունը ավելի անվերեպ պետք է աշխատի։ Եվ մենք հասարակությունը ավելի անվերեպ պետք է աշխատենք, որ հայտնաբերենք։ Տեսչություն նկատի ունեք յուղնախարության սննդամթերքի անվտանգության եւ անասնաբուժական պետական տեսչությունը։ Այո։ Դուք հիշում եք անգլիական սկանդալը կապված տավարի մսի հետո վարոնգների հետ։ Դա ինչի հետևանք էր։ Ծանր հարց եք տալիս։ Բանն այն է, որ համեմատվել Անգլիայի հետ եւ այնտեղի, բայց նույնիսկ իրենց դեպքում ինչ որ բաներ սփրտնում են, ինչ որ բաներ պատահում են, այսինքն շրջանցել օրենքի։ Նույնիսկ Անգլիայում այդպեսի երևույթ է։ Չէ, բայց այս սկանդալը երբ Անգլիայում պայթեց, մենք այստեղ արդեն դողում էինք, հանկարծ չհասնի Հայաստան։ Չէ, դա մենք էլ էինք մտածում մեր մասին։ Ինչպես շատ երկրներ։ Ես հարցը լավ հասկանում եմ եւ ուրիշ կերպ պատասխանեմ։ Հնդկաստանից ներմուծված միսը, երբ որ մեր երկրում եւ աշխարհում անկում էր կրիզիս եւ բոլոր ցուցանիշները անկում էին ապրել, մսի արտադրությունը Հայաստանում 5%-ով պակասել էր, իսկ մսամթերքի արտադրությունը 28%-ով ավելացել էր։ Եվ անվերահսկելի կերպով եւ անհայտ ծագման հնդկական միսեր ներկրվել։ Այսպիսի բաները մենք պետք է բացառենք մեր կյանքից։ Բոլորը գիտեն, որ իսկ եթե ով չգիտի, թողի իմանա, որ Հնդկաստանում մի անասուններին չեն սպանում, չեն մորթում։ Իրենց մահով են մահանում, արգելված է։ Եվ այդ կարգի միսը ներկրվել էր մեծ քանակությամբ։ Այս Հնդկաստանի ստվերային տնտեսության խնդիրն է, ոչ թե։ Նաև մեր, որտեղ գնելուց առաջ միջպետական հարաբերություններ կա, ուս պետք է ուսումնասիրել, որ ձեռնարկությունից առնել, որ շտատից, ինչ պայմաններով, ինչ սերտիֆիկացման կանոններով։ Ամենա ցայթուն օրինակները ո՞րն են ձեր ուսումնասիրությունների։ Ես ենթադրում եմ, մենք ճիշտ նշեց պարոն Պողոսյան, մենք միս ենք շատ ներկրում, նրբիշիկ, ծորեն, մսամթերք, ծխախոտ։ Կնշեք մի քանի դեպքեր, որ երբ դուք ուսումնասիրել եք եւ հայտնաբերել եք, որ նշված ապրանքատեսակում այդ ձեր նշած անվտանգության սահմանագից խախտված է։ Այդ կերպ ասած գենամոդիֆիկացման մնանգավառով։ Ուրեմն ունենք մենք կոնկրետ ներմուծված որպես ծերմացու կարտոֆիլ ունենք, որը մոդիֆիկացված եղել է։ Եգիպտացորենի տեսակներ ունենք մոդիֆիկացիայի 9%-ից 0.9%-ից ավելի։ Ցանկացած դեպքում, եթե խոսում ենք մոդիֆիկացիայի մասին, դա նշանակում է ինստինկտիան, որ դա 0.9%-ից բարձր մոդիֆիկացիայի մասն։ Հիմնականում մշակովի բույսերից դրանք, ну արտադրատեսակների մեջ ունենք ներմուծվող երշիկեղենի մեջ ունենք, նրբերշիկների մեջ ունենք։ Այսինքն կան։ Ուղղակի մեր կողմից հիմնականում իրականացվող փորձարկումները սահմանափակված են մեզ դիմողներով։ Կամավոր է, ոչ թե պարտադիր։ Մեզ մոտ մենք չունենք դիազորություն եւ չեն կարող մենք գնալ հսկիչ գնման կամ բան եւ որովհետեւ մենք կարենանք մոնիտորինգ անել։ Մեր շրջանակներն է երևույթին։ Տեսչություն։ Մենք համագործակցում ենք։ Տեսչության հետ համագործակցում։ Այո։ Եվ այս խնդիրը նրանց մոտ էլ է հստակ դրված եւ վերջերս օրենսդիր ընդունեց օրենք, այսինքն հաստատվեց Հայաստան ներմուծվող սննդամթերքի համար փորձարկումների ցանկ, ըստ որի արդեն այդ ցանկի մեջ ներառվեց որպես պարտադիր պահանջ գծոյի փորձարկում, ինչպես նաեւ որոշայինը ցուցանիշներ կար, որոնք չեն նախատեսում սանիտարական նորմեր եւ կանոնները, դրանք հորմոնների եւ այլ ցուցանիշներ, որոնք ներառվեցին ցանկի մեջ եւ արդեն ներմուծվող սննդամթերքը պետք է վերահսկվի ըստ այդ ցանկի։ Այսինքն մակնշված ապրանքի վրա պետք է հստակ նշված լինի գծո, առանց գծոյի, թե առանց գծոյի կամ պարունակում է գծո, կամ պարունակում է։ Կան այդպիսի ապրանքատեսակներ Հայաստանում ցանցում, այսինքն ցանցում այսօր միայն ներկրվածների մեջ կարող ենք տեսնել, հիմնականում Ռուսաստանից հանդիպել։ Ես հաստատում եմ, հայկական արտադրության մեջ ես չեմ հանդիպել։ Այսինքն դա պիտի առաջին համարել անհայտ ցակման սննդատեսակ։ Այո, այո, ոչ թե ցակման, այլ այս առումով անհայտ է։ Մի մասնավոր օրինակ եւ ավարտենք։ Հիշում եք, Կարակի կատնամթերքի մեջ պարունակությունը, կոկոսի յուղը հայտնաբերվեց, բավականին լուրջ սկանդալ էր, տուգանվեցին։ Հիմա այդ վերահսկողությունը ինչպես է իրականանում, իրականացում հետարքիրը։ Օգտագործում է ի վերջո այսօր դա, թե հրաժարվել են արտադրողները դրանից։ Թեև ասեմ, գին չի փոխվել, չէ՞, այստեղ նույնն է մնացել ինքնարժեք։ Տնտեսական մրցակցության հանձնաժողովի լիազորությունների մեջ է նաև հետևելը, բայց քանի որ հավաստիացնում է արտադրողը ձեռնարկությունը, որ արդեն ավարտվել է, այսինքն այդ չկա, պետք է ժամանակ անցնի կամ էլ ահազանգ լինի։
տահազանգները որքան ես գիտեմ չկան եւ պետք է հուսանք որ արդեն վերացված է։ Ազանգը քաղաքացուց սпасելը երևի անիմաստ է։ Քաղաքացին ես հասկանում եմ, իհարկե քաղաքացուց անիմաստ է, դրա համար էլ տեղչությունը պետք է գործի, այդ օրգանները պետական, երկուսն էլ իրար հետ պետք է համագործակցեն եւ հասարակության հետ համագործակցեն, հայտնաբերելու առումով։ Մենք ըստ հավաստիացումների պետք է պարտավորենք հավատալ, որ առայժմ այդ վտանգը վերացված է, այլևս չեն օգտագործում, չեն կիրառում արգելված կոմպոնենտները։ Եվ վերջինը, ասվել է գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների մասին օրենքում ներառվի նաև սննդի գենետիկորեն ձևափոխման վերաբերող մասը։ Դա պիտի պարտադիր պահանջ ընդունել։ Եվ դա ինչ է տալիս։ Եվ դա ինչ է տալիս։ Ասեմ, դες օրինակ նույն եվրոպական երկրներում, ինչպես նաև բոլոր զարգացած երկրներում օրենքը գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների եւ միկրոօրգանիզմների մասին ներառում է ամբողջ շղթան, սկսած էկոլոգիական ռիսկերից մինչև սննդ։ Այսինքն, եթե մենք հանենք կոնկրետ այդ օրենքի միջից սննդի բաժինը, դա օրինակ կստացվի, որ մենք դիտարկում ենք կարտոֆիլը որպես մոդիֆիկացված բույս, բայց նրա տված պտուղը, այսինքն ծերմատուղը, որպես սնունդ չի դիտարկվում։ Այսինքն դա առանձնացնել եւ օրենքի միջից զատ անել որպես սնունդի բաժին առանձին, դա մի քիչ մի կոմպլեքս է, պետք է պարունակվի իրար մեջ։ Շնորհակալություն։ Այսքան այսօր։ Կարեն Դարփինյան, ստանդարտ դիալոգ ընկերության լաբորատորիայի վարիչ եւ Արմեն Պողոսյանը սպառողների ասոցիացիայի նախագահ։ Հաջողություն։